Ich chcę sobie zmienić ten komfort, bo chcę kineć hamagumory na to podrostu na naszych partnerów. Wreszcie pracuję i tak dalej, że uczę na pajma na uro. Kazma kilka tani, bo on do tej naszych partnerów. Już na nadsocku sakcji na jakieś koroszy mówi, a ty z tym mieć zależne na tym cięciu. A my nędy posiedzę z naszych kin koroszy na jej. Na kanciu kaka tam już koroszy na tym kiaczu. Իսկ գտխրիհը հական։ Մեկ որ կան հաշտով։ Գտխրիհը հական, որ չի սատարում հական թեկնածույին հական։ Հետոք հական Հայաստանի Հանրապետության անկախության տարիներին ստեղծված եւ իրացված առաջին քաղաքական միավորը։ Իր պատմության ընթացքում ականատես է եղել Հայաստանի նորագույն պատմության բոլոր էջերին։ Եվ ապրել է բազմաթիվ էմոցիաներ։ Հական դժվար այս Հայաստան կամ Տաշկենտ։ Հայկան խիստ պրոֆեսիոնալ և ժուսկ ու ռացիոնալ քաղաքական ուժեր, որպեսի ուժերով առաջնում։ Իսկ հնարավոր համարում եք, որ հաջորդ նախագահական ընտրություններին հնարավոր չունենա քաղաքական ֆեկտնացում և ոչ միամտություն եմ համարում և սուպեր ֆալս ստարտ այսօրվանից խոսել 2018 թվականի նախագահական ընտրությունների մասին։ Ակնհայտ է մի բան, հանրապետականի մեջ ունի քաղաքական լուրջ պոտենցիալ վերարտադրելու միշտ լավ քարիզմատիկ ուժեր լիդերներ և այդ լիդերների շուրջ պահել ուր համախմբված պրոֆեսիոնալ Պարոն Աշոտյան, խոսակցություններ կան, որ Ռոբերտ Քոչարյանը ինքն առաջադրվելու է ու ԲՀԿ-ն ներքին կարգով սատարելու է Ռոբերտ Քոչարյանին։ Իրատեսական համար քաղաքականության մեջ, հատկապես հրապարակային քաղաքականության մեջ մեկ չգրված օրենք կա, չմեկնաբանել խոսակցությունները, ասեկոսները անհայտ և մոտիկ կանգնած աղբյուրների վրա ասել։ Պարոն Աշոտյան, չեք համարում ԲՀԿ-ն բոյկոտում։ Ես չեմ կարծում, որ ԲՀԿ-ն բոյկոտում է ընտրությունները, որովհետև կարծում եմ երկրի խորհրդարանի թիվ երկրորդ քաղաքական ուժը չի կարող այնուհանդերձ բոյկոտել ընտրություններ։ Չկա կուսակցական որոշում, բայց ես վստահ եմ, որ շատ ու շատ ԲՀԿ-ականներ տեղերում կարծում եմ, եթե ոչ շատ ակտիվ, ապա այնուհանդերձ հոգով սրտով կաջակցեն հանրապետական կուսակցության ֆեդերացիայի կուսակցության որոշումը, այդ կուսակցական մակարդակով սատարելու մասին այդ որոշումը կարծում եմ տալիս է նաև ԲՀԿ-ի ներկուսակցական ժողովրդարության շրջանակներում հնարավորություններ առանձինահատներին իրենց քաղաքական քաղաքացիական դիրքորոշումը հայտնելու քաղաքացիություններին ոչ միայն հրապարակային, կարծում եմ նաև այլ ձևերով։ Իսկ ձեր համագումարը ներկայանալու է, Պարոն Զարուկյան։ Ես համագումարին պատասխանատու եմ արտաքին կապերի գծով որպես փոխնախագահ, արտասահմանյան հյուրերի և դեսպանների հրավերների համար կարող եմ ձեզ հաստատել, որ այո, մենք հրավերել ենք Եվրոպայի ժողովրդական կուսակցության, Իդենյարոսիա կուսակցության և Չինաստանի կոմունիստական կուսակցության պատվիրակությունների։ Հաստատել են իրենց մասնակցությունը Իդենյարոսիայի պատվիրակությունը, Չինաստանի կոմկուսը, ԵԺԿ-ից մինելու է ԵԺԿ նախագահի Մարտասի վիդեոուղերձը, Իդենյարոսիայից և Չինաստանի կոմկուսից մենք նույնպես սպասում ենք ողջունի խոսքեր և ուղերձներ իրենց ղեկավար մարմինների մակարդակով։ Նաև հրավիրվել են Հայաստանում հավատարմագրված և նստավայրը Երևան ունեցող դեսպանատների դեսպանները և նրանց մի զգալի մասը արդեն հաստատել իրենց մասնակցությունը, բայց դեռևս պրոցեսը շարունակում է։ Այն հանգամանքը, որ հանրապետական կուսակցության համագումարը լինելու է շրջադարձային քաղաքական իրադարձություն Հայաստանի կյանքում, արդեն անբեկալելի է և քաղաքական նորաձևության թելադրող մնալու է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը գալիք 5 տարիների համար ևս։ Համագումարը այդ պրոցեսի մեկնարկն է ապահովում, բացելով նոր էջ Հայաստանի Հանրապետական կուսակցության և Հայաստանի նորագույն պատմության մեջ։